Ողջույն, սիրելի հավատքի ժողովուրդ, իմ քույր եղբայրներ, ողջունում եմ ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր և հավիտենական անունով։ Գիտեմ, որ Աստված զորավոր ձևի այս օրերի մեջ, իր գործը շարունակումա բոլորիս կյանքերի մեջ, նրա գործը վերջ չունի, նա հավիտենական Աստված է, Եվ այն ինչ որ սկսել է մեր կյանքերի մեջ, գիտեմ, որ ինքը հաղթական ավարտի է հասցնելու։ Կապված է իրավիճակների հետ, նորից ու նորից իմ քաջալերանքն է բոլորիս, որ էլ ավելի զորանանք հավատքով այս օրերի մեջ։ Գիտեմ, դժվարություններ կան, կենցաղային դժվարություններ կան, ինչ որտեղ միգուցե նաև կյանքի սնունդ, մնացած իրավիճակները, Բայց ես մի բան, որ հաստատ վստահ եմ ու գիտեմ, որ Աստված բոլոր իրավիճակների Տեր Աստված է, բոլոր իրավիճակների համար լուծում ունեցող Աստված է։ Եվ այսօրվա խոսքը, եւ այսօրվա այն նյութը, որ ես ուզում եմ փոխանցեմ, կապված է մեր հավատքի հետ, սիրելիներ։ Գիտեք, հավատքը մի բան է, որ մեր սրտերի մեջ է բնակված, եւ Աստված կապված հավատքի հետ ուզում է, որ մենք զորավոր լինենք մեր հավատքի կյանքի մեջ, մեր հավատքի ընթացքի մեջ, որպեսզի ինքը էլ ավելի զորավոր ձևի գործ անի մեր ամեն մեկի կյանքում։ Սա հրաշալի առիթ է, որպեսզի լցվենք ու զորանանք Աստծո խոսքով, որովհետև գիտենք, որ խոսքը հավատքա ծնում մեր հոգիների մեջ, հավատքա զորացնում մեր սրտերի մեջ։ Որպես այդ հավատքով բռնած Աստծո խոսքը կարողանանք առաջ գնանք եւ հաղթանակ ունենանք մեր հավատքի ընթացքի մեջ։ Անկախ ամեն իրավիճակներից, սիրելիներ, անկախ ամեն իրավիճակներից։ Միգուցե դուրսը փոթորիկա, միգուցե դուրսը հողմեր են, բայց հավատքով դու կարող ես հաստատ կանգնել Հիսուս Քրիստոս վեմի վրա եւ հաղթանակ տոնել հաղթանակի հետևից։ Թող Տերը զորացնի քեզ, թող Աստված էլ ավելով լցնի քեզ, որպեսզի հավատքիդ ընթացքի մեջ ավելի խոր արմատներ գցես Հիսուս Քրիստոսի մեջ եւ զորավոր ձևի կանգնես։ Գիտեք, մի խոսք, որ ինձ շատ այս ընթացքի մեջ ավելի sense խոսեց սրտիս հետ, նորից մեզ քաչ հայտնի տեղեր են Մաթեոս ավետարան 16-րդ գլխից է, երբ որ Հիսուսը, գիտեք, աշակերտներին մի հատ հարց է տալիս։ Եվ ի՞նչն էր հարցը։ Ասեց, սիրելի աշակերտներ, սիրելի տղեք, ի՞նչ են ասում մարդիկ, թե ով եմ ես։ Եվ աշակերտները բնականաբար պատասխանեցին, մեկերն ասում են, որ դու Մարկարեն ես, դու Եղյան ես, դու Հովանեսն ես հարություն առած, Մկրտիչը։ Ասեց, լավ, դա մարդիկ են ասում ինձ համար, Իսկ դուք ինչ եք ասում, թե ով եմ ես։ Գիտեք, սիրելիներ, այս հարցը շատ կարևորագույն հարց է մեր ամեն մեկի կյանքի մեջ, ամեն մեկի կյանքի մեջ։ Երբ որ դու գիտես, թե ում ես հավատացել, գիտես, քեզ ոչ մի բան այս աշխարի վրա չի կարա ուղղակի կանգնեցնի, չի կարա քեզ նեղացնի, չի կարա քեզ խեղճացնի, այլ ընդհակառակը, Երբ որ գիտես, թե ում ես հավատացել, դու հավատքով, զորավոր ձևի ընթացքով պիտի շարունակես առաջ գնալ քո հավատքի կյանքի մեջ։ Եվ հետաքրքիր էր, գիտեք, աշակերտներից Պետրոսի պատասխանը, սա ինձ ուղղակի ոգևորում է ավելի եւ ավելի։ Եվ Պետրոսը պատասխանեց Հիսուսի հարցին եւ ասեց, դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Եվ այս պատասխանը, գիտեք, ուղղակի պատասխանների պատասխան կարող եմ ես ասել, սիրելիս, ամեն մեկ հավատացյալի կյանքի մեջ, ամեն մեկ հավատքով ընթացողի կյանքի մեջ, որովհետև ես գիտեմ, թե ում եմ հավատացել, եւ ոչ մի բան, էլի եմ ասում, այս աշխարհի վրա այլևս չի կարող ինձ ընկճեցնել, ոչ մի բան ինձ չի կարող հետ պահել, ոչ մի բան ինձ չի կարող դեմ կենալ, որտեվ ես ընդանում եմ Քրիստոս Աստծո միածին որդու հետևից։ Ու փառք եմ տալի Աստծուն, սիրելիս, միգուցե հարցը
նորից քո ականջներին հնչի հիմա, թե ում ես հավատացել, հավատա այն Աստված, որ կանչել ա քեզ քո անունով, ու դու գնում ես նրա ետևից, քո բոլոր հարցերի, քո բոլոր իրավիճակների համար լուծում ունի ու պատասխան ունի, սիրելիս։ Հավատքով այն ավելի արմատ քցի Հիսուս Քրիստոս ժայռին, ավելի արմատ քցի Հիսուս Քրիստոս վեմին, եւ ավելի զորավոր ձեւի կաննի հավատքով, եւ Աստված թող զորացնի քեզ այդ ընթացքի մեջ, եւ Աստված քո հետ ա, քո մեջքին կանգնած ա, որ ավելի զորավոր ընթացքով առաջ ընթանաս։ Ու փառք եմ տալի Աստծուն, գիտեք, այս շարունակությունը նաեւ ուզում եմ անպայման շեշտեմ, որ Հիսուսը շարունակում ա Եվ այդ պատասխանի վրա, Պետրոսի պատասխանի վրա, ինքը ասում է, լսի Պետրոս, ես այդ քո պատասխանի վրա, այդ քո խոսքի վրա, այդ քո հայտնության վրա, որ իմ հորս հոգով դու ունես այդ հայտնությունը, որտեղ մարմինը եւ արյունը չհայտնեցին քեզ, այլ իմ հորս հոգին հայտնեց քեզ իմ ով լինելու համար, եւ դու այդ հայտնությունը ունես, ես էլ այդ հայտնության վրա, այդ հայտարարության վրա կկառուցեմ իմ եկեղեցին, եւ դժողքի դռները չեն հաղթի նրան։ Ես ու դու հաղթական են Քրիստոսի մեջ, սիրելիս։ Մնա այդ հաղթական ընթացքի մեջ, մնա այդ վեմի վրա, Քրիստոս վեմի վրա, եւ պիտի հաղթանակ տոնես հաղթանակի հետևից։ Տերը օրհնի եւ զորացնի քեզ։ Աստված օրհնի եւ իր ավելիով հավատքիդ կյանքի մեջ առաջնորդի քեզ իր Սուրբ Հոգովը, որ ավելի արմատ կցես, ավելի զորավոր ձևի խորը, խորը ավելի այսպես կպչես Տիրոջը։ Եվ Աստված գիտեմ, որ քո բոլոր հարցերին պատասխանը պիտի տա ու տվելա։ Շնորհակալ եմ Հայր, Հիսուս Քրիստոսի անունով Տեր, որ դու հոգ ես տանում մեզ համարով Աստված, որ դու խնամք ես տանում մեր համարով Աստված, օրհնյալ Աստված, եւ գիտեմ, որ բոլոր հարցերի պատասխանը քո մեջ ա Տեր։ Թող ուրեմն ամեն մեկ եղբայրս եւ քույրս, որ իր հոգու խորքում հարց ունի եւ աղաղակ ունի, թող այս օրերի մեջ Տեր, այս օրերի մեջ նաեւ պատասխանը ճուշանա իմ Աստված, որպեսզի շատերը իրանց աղոթքի պատասխանն առնեն Տեր Աստված։ Եվ թող քո ամնափառավորվի բոլոր այս խնդրվածքների մեջ Հայր, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։ Տեր օրհնի, նորից իմ քաջալերանքնա, Տերը զորացնի, սիրելիս, որ հավատքով եւ զորավոր ընթացքով միասին առաջ ընթանանք, ու թող Տիրոջ օմնա փառավորվի, թող փառավորվեն Հայրը, Որդին ու Սուրբ Հոգին, մեր Տեր եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն։